Նախընտրական քարոզարշավի ավարտին քիչ ժամանակ է մնացել, թե համամասնական, թե մեծամասնական ընտրական կարգով առաջադրված թեկնածուներն արդեն հասցրել են իրենց հետագա անելիքների ու նախընտրական ծրագրերի դրույթները ներկայացնել հանրության ուշադրությանը։ Մեր համակաղակացիներից շատերը քաջատեղյակ են քարոզարշավի ընթացքին, ոմանք հասցրել են հետևել, ծանոթանալ թեկնածուների առաջքաշած ծրագրերի հետ, իսկ ոմանց էլ մայիսի 6-ի խորհրդարանական ընտրությունները այնքան էլ չեն հետաքրքրել։ Փողոցներում քայլող մարդկանցից յուրաքանչյուրն իր գործով է զբաղված կամ էլ շտապում է ավարտին հասցնել կիսատ մնացած անելիքները։ Մեր համակաղակացիներին ամենից շատ հուզում է ոչ թե այն, թե ինչպիսի կազմով է լինելու նոր ձևավորվող ապագա խորհրդարանը, այլ այն, թե ինչպես են շարունակելու ապրել մայիսի 6-ից հետո։ Թե ինչ կարծիք ունեն վերջիններս ազգային ժողովի ընտրությունների նախընտրական գործընթացի մասին, պարզվել է մեր կատարած հարցախույզի ժամանակ։ Որոշել դևել են, չեմ կում որոշվե։ Հլա դեր չեմ կոնվորոշվե։ Ես երկուրը հավանական է կոնվորոշում, թե ում բդի ընտրեմ։ Ոչ թե չեմ կոնորոշում, սուկ բաներ են իրանց խոստումները։ Մեկ է մեր ոչ կպարելավ են մեր վիճակը, ոչ է մեր քաղաքը։ Իրանց աշավանքի զեկությունները, հայտարությունները, դրանց հիման վրա արդեն կարելի է իմեկալ և քվիարկել, ում որ գտնում ես ավելի մախնդրելի։ Ես է որ երրորդ տարին է։ Ամենի սկսեն ու հեչ բան չենք տեսնի, ոչ մի բան։ Տևական ինչ ցիրկ ես, ինչ կարոզարշավ։ Ամեն մարդ կելն է իրա են ինչ որ բդի չեն է, դիկը թելադրե, կանցնի առաջ։ Հետևել էլ եմ, հեռուստատուսով էլ եմ նայ, բայց սա խոստումներ է, մենակ կարոզարը խոստումներ է, ուրիշ ոչ մի բան։ Դե բոգը կատարել խոստումնի, քանի տոկոսը կատարա, դիկ արդեն հարց է։ Արդեն քանի տարի ես կնդրեմ, ճշմարիտ չէ էլ իրանց խորատ։ Գույնը միտեղ ասֆալտ էին, գույնը միտեղ բանին էին։ Գոնե կան մեր փողոցները ասֆալտապատ են, աղջիկ ջան։ Փող ասֆալտապատ են, մաքրեն նոր կոկը լինենք։ Ես էստեղ չեմ եղել, այդ հարցերով չեմ զբաղվում, կներեք ազիզ ջան։ Էստեղ աս քաղաքացի չեմ ուզի չի դարձկա։ Ամեն իրանն է կասեն իսի։ Գոյվոր։ Ես իմ սեփական կարծիքն ունեմ, ոչ մեկի խոսածածը չեմ ընդունում։ Բոլորն էս ուտ կխոսան, բոլորն է գխապեն, ով էլ որ լավ սուտ խոսած կերտամտոր է կնրել։ Տրամաբանության նման են որ տարվա կենացներին, որ բոլորը սիրալ բարի ենք մաղթում, բարի ենք ցանկանում երկանկանք երջանի կապրուս։ Ես համեմատում եմ նոր տարվա բաժակաճառելի հետ։